Թեպետ թաղամասում Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ստացել է 119, Ժառանգությունը 21, ՀԱԿ-ը 16, ՀՅԴ-ն 16, ՀԴԿ-ն 2, կոմունիստները 9, Հանրապետական կուսակցությունը 252, Միավորված հայերը 1, ՕԵԿ-ը 35 ձայն։ Էնգելսում 152 մարդ քվեարկել է ԲՀԿ-ի, 19 Ժառանգության, 22-ը ՀԱԿ-ի, 35-ը ՀՅԴ-ի, 1-ը ՀԴԿ-ի, 9 կոմունիստների, 225-ը Հանրապետական, 1-ը ՄՀԿ-ի, 36-ը ՕԵԿ-ի օգտին։ Մադանում 8 մարդ իր ձայնը տվել է Բարգավաճ Հայաստան կուսակցությանը, 1-ը Ժառանգությանը, 4-ը ՀԱԿ-ին, 1-ը ՀՅԴ-ին, 11-ը Հանրապետական կուսակցությանը եւ 15 մարդ ՕԵԿ-ի օգտին է քվեարկել։ Նախկին թիվ 6 դպրոցում 94 մարդ քվեարկել է Բարգավաճ Հայաստան կուսակցության, 38 մարդ Ժառանգության, 57-ը ՀԱԿ-ի, 43-ը ՀՅԴ-ի, 2-ը ՀԴԿ-ի, 17-ը ՀԿԿ-ի, 295-ը Հանրապետական եւ 2-ը ՄՀԿ-ի օգտին։ 82 ձայն էլ ստացել է Օրինաց երկիր կուսակցությունը։ Թիվ 5 դպրոցում տեղակայված ընտրատեղամասում Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ստացել է 117 ձայն, Ժառանգությունը 53, ՀԱԿ-ը 75, ՀՅԴ-ն 46, ՀԴԿ-ն 8, կոմունիստները 16 եւ Հանրապետական կուսակցությունը 380 ձայն։ 1 ձայն ստացել են Միավորված հայեր կուսակցությունը եւ 58 ձայն Օրինաց երկիր կուսակցությունը։ Թիվ 2 դպրոցում տեղակայված ընտրատեղամասում Բարգավաճ Հայաստան կուսակցության օգտին քվեարկել է 118 մարդ, 34-ը իրենց ձայնը տվել են Ժառանգությանը, 36-ը ՀԱԿ-ին, 32-ը ՀՅԴ-ին, 3-ը ՀԴԿ-ին, 13-ը կոմունիստներին, 203-ը Հանրապետականին եւ 89 մարդ Օրինաց երկիր կուսակցության օգտին է քվեարկել։ Բաղրամյան թաղամասում 52 մարդ քվեարկել է Բարգավաճ Հայաստան կուսակցության, 8-ը Ժառանգության, 28-ը ՀԱԿ-ի, 65-ը ՀՅԴ-ի, 1-ը ՀԴԿ-ի, 4-ը ՀԿԿ-ի եւ 141 ձայն Հանրապետական կուսակցության օգտին։ 1 ձայն ստացել է Միավորված հայեր կուսակցությունը, 29 ձայն Օրինաց երկիրը։ Սանահին կայարանում 135 մարդ քվեարկել է Բարգավաճ Հայաստան կուսակցության օգտին, 34-ը Ժառանգության, 65-ը ՀԱԿ-ի, 20-ը ՀՅԴ-ի, 5-ը ՀԴԿ-ի, 13-ը կոմունիստների, 313-ը Հանրապետական կուսակցության, 55-ը Օրինաց երկիր կուսակցության օգտին։ Սարահարթի թիվ 2 բնակչագործման տեղամասում 109 մարդ քվեարկել է Բարգավաճ Հայաստան կուսակցության օգտին, 29 Ժառանգության, 35-ը ՀԱԿ-ի, 18-ը ՀՅԴ-ի, 3-ը ՀԴԿ-ի, 10-ը կոմունիստների, 317 Հանրապետական կուսակցության, 3-ը ՄՀԿ-ի եւ 89 Օրինաց երկիր կուսակցության օգտին։ Սանահին Սարահարթի մանկապարտեզում տեղակայված ընտրատեղամասում 105 մարդ քվեարկել է Բարգավաճ Հայաստան կուսակցության օգտին, 24 մարդ քվեարկել է Ժառանգության, 32-ը ՀԱԿ-ի, 30-ը ՀՅԴ-ի, 4-ը ՀԴԿ-ի, 6-ը կոմունիստների, 396-ը Հանրապետական կուսակցության, 2-ը Միավորված հայեր կուսակցության եւ 40-ը Օրինաց երկիր կուսակցության օգտին։ Թիվ 12 դպրոցում տեղակայված ընտրատեղամասում 173 ընտրող քվեարկել է Բարգավաճ Հայաստան կուսակցության օգտին, 44-ը Ժառանգության, 66-ը ՀԱԿ-ի, 54-ը ՀՅԴ-ի, 2-ը ՀԴԿ-ի, 12-ը կոմունիստների, 415-ը Հանրապետական, 1-ը Միավորված հայեր կուսակցության եւ 62-ը Օրինաց երկիր կուսակցության օգտին։ Սարահարթի մշակույթի պալատում 153 մարդ քվեարկել է Բարգավաճ Հայաստան կուսակցության օգտին, 32-ը Ժառանգության, 42-ը ՀԱԿ-ի, 35-ը ՀՅԴ-ի, 10-ը կոմունիստների, 358-ը Հանրապետական կուսակցության եւ 86 Օրինաց երկիր կուսակցության օգտին։ Սայաթ Նովայի անվան դպրոցում տեղակայված ընտրատեղամասում 152 մարդ քվեարկել է Բարգավաճ Հայաստան կուսակցության օգտին, 29 Ժառանգության, 45-ը ՀԱԿ-ի, 43-ը ՀՅԴ-ի, 6-ը կոմունիստների, 269 Հանրապետական եւ 25 Օրինաց երկիր կուսակցության օգտին։ Սանահին գյուղում 75 մարդ քվեարկել է Բարգավաճ Հայաստան, 6-ը Ժառանգության, 21-ը ՀԱԿ-ի, 9-ը ՀՅԴ-ի, 1-ը ՀԴԿ-ի, 4-ը կոմունիստների, 197-ը Հանրապետական եւ 2-ը Միավորված հայեր կուսակցության օգտին։ Այս տեղամասում 48 ձայն է ստացել Օրինաց երկիր կուսակցությունը։ Ակներում 53 մարդ քվեարկել է Բարգավաճ Հայաստան կուսակցության օգտին, 3-ը Ժառանգության, 3-ը ՀԱԿ-ի, 17-ը ՀՅԴ-ի, 1-ը ՀԴԿ-ի, 7-ը կոմունիստների, 176-ը Հանրապետական, 2-ը ՄՀԿ-ի եւ 10 Օրինաց երկիր կուսակցության օգտին։ Տեպետ թաղամասում Սարգիս Թամազյանը ստացել է 134, Կարեն Սարիբեկյանը 318 ձայն։ Էնգելսում Սարգիս Թամազյանը ստացել է 141, Կարեն Սարիբեկյանը 340 քվե։ Մադանում 15 քվե Սարգիս Թամազյանի օգտին են քվեարկել, 26 ձայն Կարեն Սարիբեկյանի։ Թիվ 6 դպրոցում 163 ձայն ստացել է Սարգիս Թամազյանը, 455 ձայն Կարեն Սարիբեկյանը։ Թիվ 5 դպրոցում 247 ձայն Սարգիս Թամազյան, 482 ձայն Կարեն Սարիբեկյան։ Թիվ Թիվ 2 դպրոցում 186 ձայն Սարգիս Թամազյան, 320 ձայն Կարեն Սարիբեկյան։ Բաղրամյան թաղամասում 140 մարդ քվեարկել է Սարգիս Թամազյանի, 189 մարդ Կարեն Սարիբեկյանի օգտին։ Սանահին կայարանում 266 մարդ քվեարկել է Սարգիս Թամազյանի, 363 ձայն Կարեն Սարիբեկյանի օգտին։ Սանահին Սարահարթի թիվ 2 բնակչագործման տեղամասում տեղակայված ընտրատեղամասում 127 մարդ քվեարկել է Սարգիս Թամազյանի, 475 մարդ Կարեն Սարիբեկյանի օգտին։ Սարահարթի մանկապարտեզում 117 մարդ քվեարկել է Սարգիս Թամազյանի, 509 մարդ Կարեն Սարիբեկյանի օգտին։ Թիվ 12 դպրոցում տեղակայված ընտրատեղամասում 203 մարդ քվեարկել է Սարգիս Թամազյանի օգտին, 617 մարդ Կարեն Սարիբեկյանի օգտին։ Սարահարթի մշակույթի պալատում 193 ձայն ստացել է Սարգիս Թամազյանը, 505 ձայն Կարեն Սարիբեկյանը։ Սայաթ Նովայի անվան դպրոցում տեղակայված ընտրատեղամասում 147 ձայն ստացել է Սարգիս Թամազյանը, 410 ձայն Կարեն Սարիբեկյանը։ Սանահին գյուղում 69 մարդ քվեարկել է Սարգիս Թամազյանի, 285 մարդ Կարեն Սարիբեկյանի օգտին։ Ակներում 29 մարդ քվեարկել է Սարգիս Թամազյանի, 249 մարդ Կարեն Սարիբեկյանի օգտին։